Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ուղերս, ոնց ասեմ ուղերս, ուղերս չի ասեմ առաջինը, որ եթե որպես հայ քրիստոնյա առաքելական եկեղեցու հետևորդ, մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ես միացել եմ մեր հայ եկեղեցու սրբազանը։ Եվ վերջնանպատակը ձեզ համար ո՞րն է։ Ամեն ինչ լավ է։ Երի նարսակուրթի մեջ է հետ վերել է տարձակուրթից, ունենալ իշխանություն, որը պետական հետ է։ Պարոն Ամալյան, այսօր հենց է շարժումը մեկնար։ Հասարակ Դավիթ, պարոնները հենց շարժման մեկնարկից թիրախավորում սկսվեց, և ոչ միայն այս իշխանական քարոշչամեքենայի կողմից, այլև թշնամական պետության։ Վախենում եմ։ Այդքանը բավարարում է, որ կարծիք կազմակերպեք իշխանությանը։ Պարոն Ամալյան, ամեն դեպքում պարոն Ամալյան, նայեք, իշխանություններն ասում են, որն է այս շարժման վերջնանպատակը, գալու են պատերազմ հայտարարեն Ադրբեջանին։ Եկեք, այդ իշխանությունները ինչ ունենք ասել, նա իշխանություններին իրենք, որտեղ իշխանությունները Ադրբեջանն է դառնում։ Եթե հաստատ առաջ է, բան չանենք, կամաց, զգուշվում։ Հիմա դուք խոսում եք բաներ, որ քաղաքական գործիչներին ասեք, ես քաղաքական գործիչ իմ սիրտն է հուշում, որ ես չեմ կարող սրանց բաներ, որպես մարդ, որպես կերպար, որպես դատարան։ Եվ դա փաստ է, երևում է, ոչ մի ոչ մի։ Այդ քաղաքական արդեն պատերազմ լինելու է, իհարկե բոլորիս երազանքն է պատերազմ չլինելու, բայց եթե պատերազմ չլինելու ալտերնատիվը էլի պատերազմն է, որը ավելի վատ պատերազմն է, ես դրան համաձայն չեմ։ Շնորհակալ եմ։